Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր միասին կպատրաստ ենք հնդկահավի փափկամսից մի շատ հետաքրքիր ուտեստ։ Կտրատում ենք հնդկահավի փափկամիսը մանր կտորների, այս ուտեստը կարող եք պատրաստել նաև հավի կրծքամսից, նույնպես շատ համեղ է ստացվում, կտորների վերածելուց հետո կտրատում ենք մի փոքր սող, ես վերցրել եմ փոքր կտոր սող, եթե դուք սիրում եք ավելի շատ սող օգտագործել սնունդի մեջ, կարող եք ավելի շատ օգտագործել, ես էսպես եմ նախընտրում, և փոքր կուբիկների ենք վերածում։ Ավելացնում ենք աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ և խմելի սունելի։ Եվ այս բոլորը խառնում ենք իրար հետ, մի փոքր ուր գործադրելով, որպիսի սոխների հյութը դուրս թողնի, և տապակում ենք թավայի մեջ, յուղ ենք դնում կամ բուսայուղ, ես յուղ եմ ավելացրել, մի փոքր տապակելուց հետո հյութ է դուրս տալիս, տեսեք, և միսը և սոխը իր հյութը դուրս է տալիս, անմիջապես ավելացնում ենք մեկ ճաշի կթալ ալյուր, չենք թողնում, որպեսզի ամբողջովին մսի հյութը գոլորշիանա, խառնելուց հետո այս մասայի վրա ավելացնում ենք թթվասեր, երկու ճաշի կթալ թթվասեր և խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք մի փոքր տաք ջուր, մեկ սուրճի բաժակ ես դեպքում, կարող եք և ավելի շատ ջուր ավելացնել, եթե ցանկանում եք, որպեսի սոուսի հեղուկը ավելի շատ լինի։ Եփում ենք 5-10 րոպե, տեսեք այսպիսի խտություն է լինում, և անջատում ենք կրակը, թողնում ենք մի քանի րոպե հանգստանա, որպիսի համեմունքներն ավելի լավ բաշխվեն, և կարող ենք մատուցել, այս դեպքում ես մատուցել եմ մակարոնի հետ, կավելացնեմ վրան մի փոքր մեր պատրաստած ուտեստից, իր սոուսով, կարող եք նաև կարտոֆիլի հետ մատուցել, շատ համեղ է լինում սպագետի հետ, ավելացնում ենք թամ կտրատած մաղադանոս, հուսով եմ դուր եկավ ձեզ այս տարբերակը, ձեզ հետ էր Մարինեն, կհանդիպենք։